Ճամփորդության ապահովագրություն Վրաստան մեկնելիս։ Դուք հարցնում եք, մենք պատասխանում։ Գնացինք։ Ձեր ճամփորդության ապահովագրությունով հանգիստ կհատեմ Վրաստանի սահմանը, թե պարտադիր պրոդուկտը պիտի գնեմ Վրաստանի ապահովագրականից։ Այո, կարող եք հանգիստ հատել Վրաստանի սահմանը, ձեռք բերելով մեր ճամփորդության ապահովագրությունը, սակայն ուշադիր եղեք, որ ուղևորության երկիրը նշեք Վրաստան։ Եթե հիմա եմ գնում Վրաստան, հետ եմ գալիս հունվարին, պետք է կնքեմ ճամփորդության ապահովագրություն հիմա, թե ոչ։ Այո, պետք է կնքեք հիմա, քանի որ ճամփորդության ապահովագրություն պետք է ձեռք բերել մինչ ուղևորության երկիր մուտք գործելը։ Ինչ արժե դեպի Վրաստան ճամփորդության ապահովագրությունը։ Մեր կայքում ունենք հաշվիչ, որի միջոցով կարող եք հաշվարկել ձեզ անհրաժեշտ օրերի համար ճամփորդության ապահովագրության արժեքը։ Եվ վերջին, ամենահաճախ հնչող հարցը. ինչպես ձեռք բերեմ ճամփորդության ապահովագրության պայմանագիր Էֆեսում։ Ճամփորդության ապահովագրության պայմանագիր կարող եք ձեռք բերել թե օնլայն հարթակի միջոցով և թե բջջային հավելվածի միջոցով։ Անկախ պարտադիր լինելու հանգամանքից կարևորեք ձեր հանգստությունը, քանի որ ճամփորդության ապահովագրությունը պաշտպանում է ձեզ ֆինանսապես անսպասելի բժշկական ծախսերից և այլ անհարմարություններից։